Լիլի Մարտիրոսյան անունով YouTube-յան օգտատերը Սիրուշոյի տեսանյութերից մեկի տակ գրել է. Կար ժամանակ, երբ ես անկեղծ շատ էի սիրում Սիրուշոյին, դա դեռ դպրոցական տարիներին։ Հետո, երբ ամուսնացավ Քոչարյանի որդու հետ, ես միևնույնն է սիրում էի նրան, քանի որ ինձ համար իսկապես լավն էր, թե արտաքնապես, թե իր երաժշտությամբ։ Սակայն վերջին շրջանում, երբ հայտնեց, որ հղի ու սկսեց շատ տեսանյութեր հրապարակել, այդ թեմայի շուրջ անկեղծ պետք է լինեմ, հիասթափվեցի։ Վերջերս մի նյութ էր աչքիս տակ ընկել, որտեղ Սիրուշոն ասել էր, որ երեխաների խնամքի հարցում տատիկներն ու պապիկները մեզ շատ են օգնում։ Երեկ տեսա, որ Սիրուշոն կրկին Հայաստանում չէ, ծննդաբերելուց հետո, ինչ հիշում եմ, նա շրջագայում է առանց երեխաների։ Հետաքրքիր է այս ընթացքում, ով է պահում երեխաների՝ Սյուզան կամ Բելա տատիկը, թե Հրաչյա կամ Ռոբերտ պապիկը, կամ ինչքան կարելի է դայակների խնամքին թողնել։ Զարմանում եմ։ Գրել է Լիլի Մարտիրոսյան անունով YouTube-յան օգտատերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.